Սոնոգրաֆիան ունի շատ կարևոր նշանակություն ոչ միայն սեքսոլոգիական պրակտիկայում, այլ նաև բժշկության ցանկացած ոլորտում։ Պրակտիկ գործնական աշխատանքը ցույց է տալիս, որ սոնոգրաֆիա, ժամանակին իրականացված սոնոգրաֆիան շատ կարևոր բացահայտումներ է անում, որը թույլ է տալիս ժամանակից դեռևս շատ շուտ կանխարգելել բազմաթիվ խնդիրներ, որոնք կարող են հետագայում մարդուն լուրջ առողջական հարցերի առաջ կանգնել։ Շատ հաճախ պացիենտները հարցնում են, թե ինչ հաճախականությամբ անցնել սոնոգրաֆիա, որպեսզի վստահ լինել, որ առողջական տարատեսակ խնդիրները, որ կարող են հանդիպել, ժամանակին կհայտնաբերվեն։ Մեր խորհուրդը հետևյալն է. սոնոգրաֆիկ հետազոտությունը իրականացնել տարվա մեջ մեկ անգամ։ Հավատացեք, որ դա ֆինանսական որևէ ծախսերի, մեծ ծախսերի հետ կապված չէ, և տարվա մեջ մի անգամ այդ փոքրիկ ծախսը անելով ձեր առողջության համար դուք անչափ շատ կարևոր հարցերի պատասխաններ ստանում եք բավականին վաղ ժամկետում։ Օրինակ, միզակարային հիվանդությունը։ Մենք հաճախ ենք հանդիպում, որ սոնոգրաֆիայի ժամանակ տեսնում ենք մանր քարեր կամ ավազներ, որոնք տեղակայված են երիկամների տարբեր հատվածներում, միզաձորանների հատվածում կա, և ժամանակին դրանց թերապևտիկ բուժումները թույլ են տալիս խուսափել հետագա վիրահատական տարբերակներից, քարափշման տարբերակներից, այնպես որ հաշվի առեք այս հանգամանքը։ Օրինակ, վահանաձև եղձի սոնոգրաֆիան, այդ մենք բոլորս վախենում ենք, կարողա զոբունեմ, վախենում ենք, բայց երբեք նեղություն չենք տալիս, մենք գնանք բժշկի, մի անգամ անցնենք վահանաձև եղձի ուլտրաձայնային հետազոտություն, և եթե կարիք կա, հանձնել որոշակի անալիզներ, եթե այդ անալիզներով պրոբլեմ կա, մոտիկ անել էնդոկրինոլոգի, չէ, մենք պետք անպայման թողնենք, բանը բանից անցնի, խեղդվելուց լինենք, հազալուց լինենք, կիսամեռ լինենք, նոր որոշենք, գնանք վիզը ստուգենք։